Այսօր ստելու կամ ծիծաղի օրը մեր քաղաքացիները չգիտեն, թե քաղաքական գործիչներից ով է արժանի գլխավոր մրցանակին։ Եղամյանը, Էլովը, Բաբախանյանը, Շարմազանովը, Լեհետկան, Դավիթ Հարությունյանը։ Ասեմ, հադրապետականի 80%-ը բոլորը սուտախոսները։ Ո՞ն է գերնիցածիշտ։ Բոլորը։ Սուտի Բեկյանը։ Բոլորն են սուտ են, այդ ցավատանը, ո՞րն է ճիշտ։ Մեր քաղաքացիների կարծիքով կառավարության ցանկացած խոստում կարելի է համարել ապրիլ 1-ին եւ դրանք անվերջ շարունակել։ Գազի հետ կապած է ուղղակի։ Սերժ Սարգսյանը խոստաց ցավածես, ոչ մի գործարար մարդ իրավունքի մտի խորհրդարան։ Իսկ մտցրեց բոլորին։ Մի քրթական համակարգի հետ կապված բարելավումների վերաբերյալ հաստատ չեմ հավատա։ Քաղաքացիներից ոմանք էլ կառավարությունից այսօր ակնկալում էին լսել, որ հայրին անվճար հողամասեր են բաժանում լուսնի վրա,